Այս դիլիտ գամթենի ես ուելամ գավիղույց էտ շիշիս կեշ, դա ասրատքվոմ դա ես դղեպիս ովոլթույս ասիարիս, դա ինձ վերվիցին էպ ովոլթույս ադևն էպ թվապուրս իմաս դուրոգոր միմ դինարյոպս Երդ ադգիլստ աստ որետ ամ ծեցխլումա գամոյիցույա խոյլանայիրի շիշիտ է, խլավոր ծլատ մոգի գոպիտ գոլապերս, իրոլիկշի գամոչտա սատահուրեմի բիրթուլի կատաստրոպիս դա սապտխիս չեսախեպ, ունդա թուարապ ուտինչ չերնոբիլիս գամեորովա Հոմելից Եվրոպաշի ուդիդեսիա, խանձարի ուկե գաչնդա, դա թուկի իսապետքտեպա իկնեպա ատջեր դիդի վիդրե չերնոբիլի։ Ամծոտիստույս խանձարի արիս ուկե չախշոբիլի դա աղար արիս է սապրտխե, թումցա ատոմուրի էլեկտրոս ատացիաշիա, դա ակետան ոտխմատկան սուկը գաղուգրձել դավադա որիատաս ոտստախուտ, ոտստայուկս, ոտստաչույս դա ոտստարված լամդե, անու ես նիշնավուսի մասրոմ խելամատկան երիս չէ ուլեպրիվ Սամուշաո ռեժիմշի դա ծխոբրշի, դա Սապրանգետի մեորեզ է, ուգրայինա թունցակ ոնգրետ ուլատ է սատ գուրի գախլոտ նոմերի պիրվելի թավիսի զոմիտ դա մաշտաբիտ Եվրոպիս մատկանձ է դա, ուգրայինա շիրտ հուրամ է էլեկտրոսատ գուրի, էլեկտրո էներգիա գամոյի մուշավ բարիկ ադեպսի միստիս ու հաղացայատ կզա կանակերը հոդարի, դա ակենտը դենիսին հաղացայատ բարիկ ադեպսրով արույաս վեր մոյ է խերխեմինա իկշեսուլա, թունցա շենտեկ մողթա իսրով արմիամ դայիկ ավա կալակի դա, իսուկո մարը գուլիր է բիլթան։ Հիակտոր էպս է սաճիրոյբա էլեկտրոներգիս դա ծխրիս մուդմիվ մինց ոտեպա, սաճիրոյբա թանամշրոմլ էպիս մուդմիվ ռեժիմ շիչվե ուլ է բրիվի մուշավովա, դա շեքնելի սավոմարի սիտուածիդան Եկնա թումցա ռոգործ էլեկտրոսատգուրիս պրեսամսախուրիս արմամատգենելի ամբովս, անդրեի տուզիս կանցխադեպիտ ամետ ապսե ռադիացիս գավցելևի սավտխե արարսելովս։ Ամխրիվ իդվրծել դեպ ուախլես ինպորմացիա, նիշե Սեսախեպ ախլա չու են ջոպսրում էքսպերտթան գավագձելոց սավուբարի, մեծնի երթան ռոմել զուստ ատգոյդ գոստուս հակարթոլոս շեմ տխոյաշի անի, Եվրոպիս մոսախլեպի շեմ տխոյաշի, ռամաշտ աբի սապտխեզ է շեգուզլիա Կամարջովատ, չեն դա սաբետնի էրս, կաբատոն է ուլի կարեմիս նարդուլ է, իսեցիա, իրու էլ զիկշի, թու ես մողթար, մեր պան նուկնաս ռում ես մողթար, ինդրով, չեցխնի, դա եկի դա տերիտորիազի գաչենի պատարաշեն ռոված, դա ա�
Taidan Gaiges, said to Chernobyl, under Sosedet Vada, fixed radiation, did Mateba. This is purity to Vera's carry. Trent, Trentan, S. Camus Herba, Armo, a factor, Saddam, the Sangam Trentan, more, Madam the Chatskriba. Trent Dowser of the Chernobyl, Dance Hadia, Magram S. Dowser of the Sinis Gamo, from S. Matila, the Avid Nitaishi. Rubels share in the Rubel Shemovita Trent and Turkish. Trent and Turkish Danda, Sabo Taitala Sakatoloshi, that two little vehicle I speak to the vehicle Sashineleba. I hope it's Magiton Dazara with Trent. So Pirgapi, as Gamoris from Yerushan and Demovies. The Ocean Flashia must have been suffocated from a little Chernobushi, although the Kizer from Araria. Ეს გამოიწვია მიმდო პირველში დაზარალდება რუსეთი და ბელორუსია უფრო ვიდრე უკრაინა. ბატონო ალექსანდრე, ეს ნებისმიერ შემთხვევაში ასე მოხდება თუ ქარის ქროვის მიმართულებაზე ვართ დამოკიდებული? ქარის ეს არის გაბატონებული ქარები, რომელიც ერთი მიმართულებით სრულდება. ანუ ქარი ყოველთვის ჩრდილოეთისკენ მიდის? კი, დიახი, ასე ეგ. ანუ ეს არ არის ცვალებადი ესე იგი. ფიზიკოსებმა მითხეს ატმოსფეროფიზიკის სპეციალისტებმა, ასე რომ ამ შეიძლება ჩვენ როგორც დაწყნარებული არა დაწყნარებული როგორც ეხება თუ რაღაცა მოხდა უბედურება ხადია ჩვენს დაგზარავდეს მაგრამ ვიჟები ხომ არ არიან კიდე ვიძახი რომ პირველი ისინი დაგზარავდებიან და არა ჩვენ გამიგე რა მნიშვნელოვანია პროფესიონალის განცხადება ბატონო ალექსანდრე ძალიან დიდი მადლობა აი ახლა მე მგონი მთელი ქვეყანა დამშვიდდა და მათ შორის მეც მადლობა წარმატებებს ვისურვებ ჯერჯერობით არ არსებობს საფუძველი ჯერჯერობით გაბატონებული ქარი იმალა ესე იგი ჩვენი მშველელი ამ სიტუაციაში ქარი ქრის ჩრდილოეთში და მზე ჩავა ჩრდილოეთში